Մենակ չաս ես, որ չգիտեիր Սոնանում աղջիկնա։ Պարոն Խելոք, նեց քո ջոգելով ես ինչի համար եմ ամուսնացել Սոնայի հետ։ Բերանը փակելու։ Արա ես պրոստը զարմանում եմ, ոս կարա մարդ կյանքը կապի իրա որ սպանողի հետ։ Ես են տղեն են, ում հմայքին ոչ մի աղջիկ չի դիմանում, ապել ջան։ Դու ֆրցրել ես աղջկան, լեռնո։ Ու այդ ոնց եմ ֆրցրել, կարաս ասես։ Խապել ես, ինքը չգիտի ով ես դու։ Հա, ուրեմն քեզ զբաղմունք եմ տալիս, գնա սկսի պատմել։ Արա ինձ զբաղմունք տալ պեչի, դու քեզ զբաղմունք գտի, թե չէ սաղ կյանքդ մեռար անկապ ֆրֆրալով։ Ասում ես աղջիկը, հա՞։ Տխուց պրծանք աղջիկն եկավ։ Կաշիտ փրկելու համար ես ամուսնացել Սոնայի, նշանի չի աղջիկը հետ։ Նշանի աղջիկը Սոնան իմ զոհի աղջիկն է, ով շատ փափուկ ու աննկատ ձևով սողոսկեց իմ կյանք։ Այսինքն ամեն ինչ նախորդ պլանավորված է եղել, հա, բայց տենց մանրակրկիտ, թե ինքը չի էլ իմանում ով եմ ես ու սիրում է ինձ։ Ես վրեժը, հանուն, որ ինքը համաձայն է ծամուսնանալ երեք երեխա ունեցող տղամարդու հետ, Սոնան նշանի աղջիկն է, դրանով տրվում են բոլոր հարցերի պատասխանները։ Բարև Ձյան ջան։ Մի ամաչիր, նստի, մենք շատ ջերմ ընտանեկան մտնորորդում ճաշում ենք, սիրով։ Խնդիր կա, Ձյաննա։ Ինչի պիտի խնդիր լինի։ Սիրելիս, մի ամաչի, միջև վերջ ասա, որ մենք հյուրերի չենք սպասում։ Համարեք ինձ ձեր ընտանիքի բարեկամ։ Նույնիսկ։ Ձյաննա, ո՞նց ես քեզ զգում։ Տեսքիցս չի երևում։ Տեսքը սովորաբար խապուսիկ է լինում։ Կյանքն էլ է խապուսիկ։ Ձյաննա, գինի կխմես։ Ինչու ոչ։ Շնորհակալ եմ, Լեո։ Ես ինչ աստեղ կատարվում։ Ես քեզ կսպանեմ, աղջի, եթե համարձակվես բերանդ բացել հենց ես սեղանին արունդ կթափեմ։ Եկեք խմենք երեխաների և հերոս մայրիկի կենացը։ Ոչ պակաս հերոս հայրիկի համար։ Բարև մամա ջան։ Բայ, ի՞ս էր ասսո, ինձից հեռու մնա, հա։ Հիվանդ չեմ, մամ ջան, տենց հուշտ կարաշ չլնես։ Ես իրավիճակ ու կարկավիճակ ա փոխվել, զոգաճ վայրիկից սկսել ես ճանաչել, հա։ Ասեմ ավելին, ոչ միայն ճանաչել, այլ նաև սիրել ու հարգել։ Այ աստվածի։ Աղջի, քեզ հարցնող կա։ Իա, ինչ ես ընց առհամարական խոսում ամուսնուս մասին։ Այ գելերն ու տենը տենց ամուսնուն պիտ մռնի չփախնի։
Մերը տելի աշկից թարսված է այդպես։ Ոչինչ, ես եմ հատ քաղցր սեղան կդնի, քաղցր սուրճի հետ ու կբարիշեք։ Բարով ես եկել։ Դա պետք է իրան ասաս։ Լնայ սրան։ Քաղցր սուրճը միչես կի դառը կոֆե չի տա։ Էդ որ ոչ վաղ անցյալում բացահայտ ձևով ինձ հասկացրեցիր, որ ձեր տանը ես տեղ չունեմ։ Էդ ոնց էր, Պեսա ջան։ Ինձնից քեզ խորուրդ, մամ ջան, տենց հին բաները մի հիշի, որ իմ դեմ չտրամադրվես։ Հին ու նորը կապ չունի, էստեղ մոտեցման հարցը։ Դու այնքան վատն ես, որ անգամ քո հարազատ հայրը այս կարճ ժամանակ անց քեզ սկսեց չհանդուրժել։ Մամա, ես կապ չունեմ, ես բան չեմ ասել։ Այդ աչքերը աղջկաս վրա չռելու փոխարեն ավել լավը գնաս աշխատես, թե չէ սենց տեմպերով որ գնացիր, մի գեղեցիկ օր կհայտնվես, կասես Զոքաճ մայրիկ, ձեր հանրակացարանում կարող եմ մի անկյուն ունենալ։ Հա ինչ կա որ իմ աղջիկը այս տան մեջ միշտ էլ տեղ ունի։ Դե փես է ջանդամ, չէ՞, թող գելերի փայլնի։ Ոայ, լսի, գելերը այնքան խելոք, այնքան ազնվական կենթանի են, որ ամեն մեկին չեն ուտի, քեզ հաստատ չեն ուտի։ Մամա, կարող ցավա։ Իսկ չես մտածում, որ քեզ այդ սենց վարվելու համար ես իմ պատճառներն ունեմ։ Իսկ դու չես մտածում, որ ես թքած ունեմ քո պատճառների վրա։ Դու չես կարա թքած ունենաս, որովհետև իմ բոլոր քայլերը արդարացված են։ Ես արդարացումների վրա էլ թքած ունեմ։ Մենակ չեմ հասկանում, ինչի ես ամեն անգամ սենց նվաստանում իմ առաջ։ Ալո։ Լեռնը ինչ ես անում։ Ես պահին ավտո եմ քշում։ Որտեղից ուր եմ գնում, էդ էլ պտի ասեմ։ Լսի, ես երեխեքի հետ դուրս եմ եկել մանգալու, կարող եմ միանաս։ Ուր եք։ Մեր տան մոտի այգում։ Սպասեք, գալիս եմ։ Ես պտի երեխեքին քեզնից հեռու պահեմ, ոնց երևում է դու ավելի վտանգավոր ես։ Շատ ես կորցրել։ Այդ նրանից է, որ Դիանն էին տեսա։ Տեսա սխտ ներսից խառնվեց իրար։ Ես չէի սպասում, ինձ թվաց աչքիս է ընկել։ Ես էլ որ տեսա զարմացա։ Բայց ինձ թվում է Նաստյան սպասում էր։ Բայց մի բան այն չեր ապրել։ Մի տեսակ Դիաննա ոչ խաղի մեջ լիներ։ Դու էլ նկատեցիր։ Հա։ Հաստատ մենակ ես չի նկատել։ Լավ գնա ներս, գնա ներս չհոշոտեն իրար։ Գնում ես, հա։ Ինչ ես ուզում անպայման նենց անես, որ ես վրայովը տանցնեմ։ Անցիր, ես համբերատար կսպասեմ, միայն թե տականես բեկի ներկայությամբ։ Կարամ հասկանամ, ինչ ես եկել ու իմ ընտանեկան անդորը փորձում խառնել։ Ես բեկին այնքան էի սիրում, որ հրաժարվեցի նրանից ու թույլ չեմ տա, որ դու ծիծաղես նրա վրա։ Ոչ, ոչ, սիրելի լկտի, դու ընդամենը փորձում ես իմ ամուսնուն ձեռքիցս կրկին տանել։ Երևի դու լավ չհասկացար, որ ես կատակ չեի անում։ Դու պետք է ճշմարտություն ասես բեկին։ Էդ ի՞նչ ճշմարտության մասին է խոսքը։ Շիմորեցի։ Ինչի։ Մտածում էի, որ հազիվ սկսել է իրան ճիշտ պահել, որ հազիվ խելքի է եկել,
մարդ է դարձել։ Ես էլ էի թույսով, մտածում էի, որ իմ ձեռքի տակ կառնեմ ու նրա բոլոր պրոբլեմները կմնան անցյալում։ Դու սովոր ապագա էի պատկերացնում որդուս համար։ Բայց ինչ խոսք, ինքներն շատ վատ պահեց։ Դու մի անհանգստացի։ Ես էլ նրան կարգի հրավիրելու փորձեր կանեմ։ Կուզեք ինչ-որ ուտելու բան բերեմ։ Բայց չեմ ուզում, չեմ ուզում։ Ես որ իմացա տնից գնացել է, ոնց որ մի բան կոկորդից կանգնեց։ Չգնա նորից իրա գլխի մի փորձանք սարքի։ Պապիկի սիրտա, ցավում է։ Ա, Բալա ջան։ Մտածում եմ, չգնա նորից մի փորձանքի մեջ ենք։ Իր ազատությունը շատ երկար չի տևի, ես շուտով նրան տուն կբերեմ։ Հա։ Եթե կարող ես, արա այդ բարի գործը։ Արա, խնդրում եմ, որ մեռնելուց առաջ ես իմանամ, որ իմ երեխո երեխեն մենակ չի, որ կամ մեկը, որ նրան տիրություն կանի։ Ես մեկը չեմ, ես նրա հայրն եմ։ Հավատացեք, պապան սրտացավորեն է մոտենում նրա հետ կապված բոլոր հարցերին։ Ուղղակի նա մեզ չի ընդունում, հարազատ չի համարում և վերջ։ Կուղղվի ժամանակի հարցը։ Լավ է, որ այդպես ես մտածում։ Լավ է, որ երես ես դարձնում։ Բայց ասա տեսնեմ, ասա խնդրում եմ, այդ ինչ վեճ է եղել ձեր միջև, որ նա թողել տանից գնացելը։ Իմ հասկանալով, նա ճոխ կյանքին դրվող չէր, չէ։ Ու իմ աղջկա նման համեստ ու ճոխությունների սովոր չէր։ Բանն այն է, որ… Որ ու որդու սովորական վեճ։ Պապան ամեն բան կանի, որ այս խնդիրը շուտ հարթվի։ Շատ սպասեցնել չտվի, հա? Մի արա, քնած են։ Այդ լավ է, որ քնած են։ Արի մենք էլ նստենք, ճիշտա չենք կարա քնենք, բայց կհանգստանանք։ Պատմի։ Ինչ պատմեմ։ Լսի, մեր ծանոթության օրից ես քեզ ինչ-որ մեկի նմանեցնում եմ, բայց թե ում չեմ կարում գտնեմ։ Հետաքրքիր է, ում ես նմանեցնում։ Հենց էտա չեմ կարում գտնեմ։ Դու իմ ծանոթներից ինչ-որ մեկին նման ես։ Դե լավ, մի տանջի քեզ, կհիշես կասես էլի։ Ահ, ինչ եղավ։ Խեղտում ես լեռնո։ Է, ձևիստ։ Ինչ լավ եղանակա, չէ։ Երջանիկ ես ինձ հետ։ Երջանիկը այդ խոսքը չի։ Գիտես, նույնիսկ մտածում եմ, որ երեխաներ ունենալ պետք չի, որովհետև մեկա ես քո երեխաներին իմ հարազատ երեխաների նման սիրում եմ։ Խափում ես։ Այ, որ քո ասածի նման լիներ, չէիր ասի երեխաներիդ, տարբերություն չէիր դնի։ Լեռնո, անարդար ես։ Ինչի հնարավորություն տվեցիր քո հետ ամուսնանալ։ Դե եթե մինչև հիմա չես հասկացել, էլ ինչ ասեմ քեզ։ Սիրել ես։ Լեռնո, սիրել է այդ խոսքը չի։ Դու երևի չես տեսել, որ գիտուն աղվեսը երկու ոտքով է թակարդն ընկնում։ Ես չեմ հասկանում, թե ինչ ես ինձ հետ այդքան կոպիտ։ Ինչ ես սենց առհամարական։ Նայ, դոզը դեմքիս չի նայում։ Ապեր մի բան ասա, գոնե հերքի ասացներս, ասա, որ տենց չի։ Դու ինձ հուսախա պարեցիր, Լենկա, ես քեզանից ուրիշ բան էի սպասում։ Բայց ինչ նկատի ունես։ Լսի,
Մի որոշ ժամանակ առաջ ես քո հետ խոսացի, չէ՞։ Ասացի հերումը նա Լեոից, ձեր հարաբերություններին վերջ տվեք, ինչ չլսար։ Որովհետև ես չհասկացա թե ինչի ես տենց ասում։ Լուրջ ես խոսում։ Միչև հիմա չես հասկացել, հա՞։ Մտածում ես, որ Լեոն Միշելին է սիրում։ Ինչ է նշանակում դու մտածում ես, ինչի դու կասկացում ես, եթե տես բան կաս ապեր, սենց բաներ կա ապերը տեք սկսի կասկացել։ Ես ուղղակի ուզում էի երջանիկ լինում։ Ես մտածում էի, որ Լեոն ինձ կսիրի։ Բայց ինչ մտածում էի, դա չեղավ, չէ՞, հակառակը եղավ։ Դու ավել անգամ ցավը ապրեցիր, ես ու Լեոնն էլ մեր ընկերությունը կորցրինք, ես ու բեկը։ Սիրելիս Լեոն գնաց։ Գնաց։ Լսի, երեխաներին կբերես, Զինան ուզում է տեսնի, թեպետ ես արդեն ասացի, որ 40-ից դուրս գան նոր, բայց պնդում է ուզում է տեսնել։ Այդքան բան։ Դե լավ, եթե դու էլ ես դեմ, դու էլ ասա Զիանային, քեզ կհասկանա։ Չփորձես ինձ էշի տեղ դնես, է, երբ որ ես ներս մտա, Զիաննան ասում էր, որ դու ինձ ճշմարտություն պիտի ասես։ Այ հիմա ուզում եմ հասկանամ, այդ ի՞նչ ճշմարտության մասին է խոսքը։ Ուղղակի աղջիկներով դե խոսում ենք, Զինան ինձ ասում էր, որ ամեն օր ես քեզ սեր խոստովանեմ, միայն այդ դեպքում քո սառցե սիրտը կհարչի։ Դե Զին, փաստիր ասածս։ Բայց Զիաննան ոնց որ ուրիշ խոսակցության մասին էր ասում, հա՞։ Բայ արդեն իրան պիտի հարցնես։ Ափսոս, որ երեխաներին չտեսա։ Հյուրասիրելու համար էլ շնորհակալ եմ։ Զին, մենք ենք քեզ շնորհակալ։ Սկսի խոսա։ Ինչի էր Զիաննան եկել Նաստյա։ Ու այդ ինչ էր ասում։ Հիշեցնեմ, ում է Զիաննան սիրում եւ ում համար կարող էր գալ։ Միաթելը փորձի հասկանալ, որ իր սանձարձակությունը վերջ չունի։ Նաստյա, Զիաննայի պահվածքը ու քո հանգստությունը իմ համար շատ տարօրինակ էր։ Ինչ կա տարօրինակ լինելու, մայրությունը բոլորին է փոխում, հրաշքներ է գործում։ Ես էլ այսօր արդեն իսկ նկատեցի, որ շատ հանգիստ եմ փոխվել եմ։ Բայց Զիաննան արդեն փրփուրներից է կախվում։ Ու ամեն ինչ անում է, որ ներխուժի իմ տուն ու իմ ընտանիքը քանդի։ Դա թող քո համար տարօրինակ լինի։ Վերջացրիր։ Հա։ Դե ես գնում եմ։ Ո՞ւր ես գնում։ Դու ասացիր, որ այսօր մենք պիտի միասին գործերով ասացի, բայց հիմա ասում եմ, որ գործերում։ Կարամ իմանամ գործերի տանոնը Զիաննայա։ Չէ, չես կարող իմանաս։ Ես քեզ բացատրություն չեմ տալու։ Ես շատ կուզենայի մի բան անել։ Շատ կուզենայի թորանս մի ճիշտ ճանապարհ ցույց տալ։ Բայց հաստատ գիտեմ, որ ինձ բանի տեղ դնող չի։ Ուղղակի նա չի էլ պատկերացնում ձեզ մերժելով ինչ ա գործում։ Այսքան ժամանակ մի օր մի անգամ չի էլ հարցրել, թե մայրը ինչպիսին ա եղել, ինչպիսի կին ա եղել։ Լովը հարուստ ներ աշխարհ չունի։ Ինչ անենք, պետք ա սովորենք ընդունել նրան։
Որ չեն թողնեցինք, ինչ պիտի անենք։ Արդյունքում նա մեզ չի ընդունում, էլի ոչ թե մենք նրան։ Ալո։ Ինչ է պատահել։ Հիմա կգամ։ Ինչ ա եղել, պապ։ Միշելս քեզ ինչի, որ չես կարողանում պարգև պապին համոզես, որ մի բան ուտի։ Լսեցիք, պարգև պապ, ինձ ամեղադրում։ Ախր, այն սորեիս համար սիրտս են տեղացավ։ Այս թորանս համար սիրտս ես տեղացավում։ Բայց ձերքիցս ախր բան չի գալիս։ Հանգստացեք, խնդրում եմ։ Չէ, չէ, հասա, ինչ անեմ, ինչ անի պապը։ Ասա։ Դրանցից մեկին գտել բերել ենք։ Ուրա։ Մեքենայի մեջ։ Նասի։ Տոպրակները տուրից։ Քոնը արդեն ծանրայած կպահեմ։ Ասում եմ, տոպրակները։ Յա, այդ սիրուն խոսքերից կարոտ ես, ամնացե, արի, արի լսի։ Ապեր պետք չի։ Պետք ա, թող ատենա միջա ուզածը։ Հերվից նայում է ինձ ես քեֆս բերում էի, հա։ Յա, ինչեր ես խոսում։ Լսի, մենք քո հավեսը չունենք գնաս տեղից հիմա։ Հենց հետա, որ չեմ ուզում գնամ։ Չի լինի, թողեք մնամ ձեզ հետ։ Չէ, չի լինի, մենք քեզ չենք ընդունում գնա։ Մի ռոպե, մի ռոպե։ Հետ դու ինձ հարցրել ես։ Դու ինձ հարցրել ես, ես ուզում եմ քեզ տենամ, որ մի հատ էլ մեր հետ մնաս։ Անցի առաջ։ Ես ինքս էլ չեմ հասկանում, ինչ եմ անում։ Ինչի՞ս է պետք այս ամենը։ Ես չեմ թողի, որ քթիս տակ խաղեր խաղակ։ Էդ ինձ համար չի։ Կարծում եմ, որ քո համար էլ չի։ Կամ էլ հենց քո համար է։ Պարզվում է, ես քեզ լավ չեմ ճանաչել։ Ուրջան, մի հատ կշրջվեք, նայեք այն մեկին են ծանոթած ես։ Ես ինչքան ժամանակ եմ մեր հետևից գալիս։ Բայց ինչի՞։ Հիմա կասես ինչ է իրանում մեր տանը, ինչ է երեկ է։ Պապ։ Չէր ասել, որ գնալու է։ Ինչ է գանում։ Ես ինչ վերաբերմունք ա, կարող է գիտենա ապրանք եմ։ Ապրանքից էլ վատն ես։ Չհասկացա,
Ապրանք կա օգտագործվում է, դու դրան էլ պիտանի չես։ Ինչ եմ արել։ Չնացիշ կարևոր է, եթե պիտանի չեմ, կարամ գնամ։ Գնաս։ Մոռացի գնալու մասին։ Իսկ թե ինչ ա եղել։ Հիմա կպարզենք։ Դե հիմա ասա հասկանամ, այդ ինչ ֆոկուսներ ես անում։ Ի տարբերություն քեզ ես ֆոկուսնիկ չեմ։ Ինչի՞ էր եկել մեր տուն։ Դու հիմա անիմաց ժամանակ ես գողանում ինձանից։ Այդ դու ես ինձ ժամանակ խլում։ Ինձ ասա հասկանամ, ինչի՞ էր եկել։ Իմ ներկայությունը այդքան տհաճեր քեզ։ Քեզ գժի տեղ մի դիր։ Քո ներկայությունը իմ տանը ոչ թե խելքին մոտ չէր, այլ տրամաբանությունից դուրս էր։ Այս կյանքում տրամաբանությունից դուրս բան չկա, մարդիկ անմեն այն, ինչ ճիշտ են գտնում։ Ասա, ինչի էիր եկել։ Իմ գալը սխալ էր։ Բայց այդ հաղորդագրությունը Նաստյային, ինչ որ բան կա, որ ես չգիտեմ։ Եթե այդքանը հասկացել ես, ինչ ես անում ստեղ։ Ոնց թե։ Գնա Նաստյայի մոտ ու ստիպի, որ քեզ ասի ճշմարտությունը։ Ինչ ճշմարտության մասին է խոսքը, ինչ ես խոսում։ Հարցերը տուղի Նաստյային։ Ես քեզնից եմ ուզում ճիշտը իմանալ։ Քեզնից։ Քո պահանջը միայն Նաստյային կարող ես ներկայացնել։ Ես այդ քեզ եմ ներկայացնում։ Խոսելը այս դեպքում իմ գործը չի։ Բա որն է քո գործը։ Նաստյային սպառնալը։ Ինչ որ բան գիտես, ասա, էլ ինչքան ասեմ։ Ես կարող եի չգալ եւ ոչինչ չանել։ Բայց եկա, որովհետև տանել չեմ կարողանում։ Տանել չես կարում Նաստեին, հա։ Տանել չեմ կարողանում, երբ քեզ ցավ են պատճառում, երբ քեզ ստում են։ Առանց այն էլ ես մի սուտ կուլ եմ տալիս քրոջդ հետ կապված, միայն քո կյանքը փրկելու համար։ Կարող ա վերջը խոսաս։ Դեռ երկար եմ սպասելու։ Ոչ։ Դենց հեշտ ինձ չես փորձում։ Ինչ լավ է, որ դուք ձեզ արդեն լավը կզգում։ Հակառակի նման ես ինձ այսօր շատ վատ եմ զգում։ Բայց հանգիստ քայլում եք։ Դու իմ պահակն ես, թե ինչն ես։ Կներեք, չմտածեցի, որ կարող եք նեղանալ։ Լսում ես երեխեն լացում ա։ Սեղանը չհավաքեմ, նոր գնամ։ Մեկը մյուսին խանգարում ա։ Եթե դուք գնայիք երեխաների մոտ, ինձ են վճարում դայակության համար, թե քեզ։ Էս էիր ուզում։ Էս էիր ուզում։ Ու ես հաստատ գիտեմ, ես ամեն ինչը նշանակում ա, որ ինձ էլին վատ բան ա լինելու քո պատճառով։ Միգուցե հավաքես։ Չէ, հարց ջան, ասեցի, որ կուշտ եմ։ Էս սուրճնել չայի խմի։ Եա, փող ենք տվել, կարող ա թափենք։ Ճիշտ ասած, ես թորանս համար եմ եկել, այդպես էլ ես բան չհասկացա, չհասկացա, ասեցի կամ թորնուհուցս մի բան եմ ունեմ։ Թորնուհի տով ա, պապի։ Վայ աղջի, դու ես, ով ա։ Հա։ Լավ, սուս մնա, հա, թող ես մարդը խոսի, տեսնենք ինչ ասում։ Ինչ պիտի ասեմ, այդ հիմարը հոր հետ նորից վիճվել ա։ Չէ, դա ուղղ բողը չի, այդ մարդը ամեն ինչ անում է իրա տղայի համար, իսկ տղան ամեն բան հակառակն ա անում։ Դե ինչ կասես։ Ինչ պիտի ասեմ, լովը գիտի ինչ ա անում։ Բոլորս էլ գիտակցում ենք, որ նա մենակ հեչ բանը կհայտնվի նորից այնտեղ, որտեղից հայրը դուրս բերեց։ Այ Պարքև ջան, բա որ մարդ չէր դառնալու։ Էս իմ աղջկան, ինչի տարավ գցեց այդ պատմության մեջ այդ սրիկան։ Կարաս ասես ինձ։ Մամա, էս կինո չի, դու էլ գույները շատ ես խտացնում, ամեն ինչ կարքին ա։ Աղջի, որ ամեն ինչ կարքին ա, հիմա ինչ ես էստեղ նստած։
Բա որտեղ լինեմ? Ուֆ, ուֆ. Մեղքն իմնա։ Չասցրի դրա հարցերը լուծեի, որ ոտքն էս տուն չմտներ։ Անխոս Բեկը նրա հետևից գնաց։ Տականքը հասավ էլի իր նպատակին ու հիմա երևի արդեն պատմել է ճշմարտությունը։ Ինձ մնում է իմ քայլերը մտածել, պարտվել չկա։ Բեկ հերիքայի մեջ սենց խոսաս, կգնաս կնոջը թե դենց կխոսաս, ես քեզ ասելու բան չունեմ։ Սպասի։ Ես եմ հիմար, որ չեմ կարողանում թքած ունենալ քո վրա։ Հետևից գալիս է։ Աստված ջան, թե ինձ պետք էր, եթե իրան հաճելի է, թող այդպես էլ հարմարված ապրին Նաստյայի մատուցած ստի մեջ։ Քանի որ ես էլ չեմ աշխատում, մենք պիտի մտածենք մեր հետոյի մասին։ Թե չէ մի օր կպարզենք ու կհասկանանք, որ կանգնած ենք աղքատության շեմին։ Ինչ է ինձնից կախված։ Տեր կանգնել մեր բիզնեսներին։ Այսինքն։ Ինչ այսինքն։ Նույննա, որ ուրիշը տիրություն անի, թե դու։ Էդ որ հիմա, այսինքն միչև հիմա տիրություն չեն կարելու փողերը գալիս է։ Չի լինում։ Իհարկե լինում է, բայց նորից եմ կրկնում, դա նույնը չի, ինչ դու տիրություն անես քո բիզնեսին, ինչ ուրիշը։ Ոնց ասես, մայրիկ։ Չեմ խանգարում։ Չէ, կարաս միանաս, քեզնից գաղտնիքներ չունենք, չեմ ամ։ Իհարկե, դիկինատա կոգնեք երեխաներին լողացնեմ։ Ինչի առանց ինձ չես կարողանում։ Սոնա, ինչ էի անելու առանց քեզ, ոնց է երեխեքիս պահելու։ Ես դեռ կպարզեմ, դու ինչ ես անում իմ տանը, իմ անկողնում, նշանի աղջիկ։ Դու ինձ ինչ պետք է պատմես։ Բան չունեմ պատմելու։ Ոնց չունես։ Վայ, ասացի, որ չունեմ, ստիպելով, հա։ Դիանան ասեց, որ դու… Թքած ունեմ, քո Դիանան ինչ ասել։ Կգնաս իրեն էլ կհարցնես, եկավ մեր Անդորը խախտեց, մեր տրամադրությունը փչացրեց, ուզում էր իրար դեմ դուրս գանք, իրար դեմ դուրս եկանք։ Դու էլ գիտես, որ ինչ-որ բան կա, ինչ-որ մի ճշմարտություն կա, որ ինձ թաքցնում եք, խոսա։ Ես ոչ մի ճշմարտություն չգիտեմ։ Եթե ինքը գիտեր, գնա իրեն էլ հարցրու։ Քանի քեզ հնարավորություն եմ տալիս խոսա, որովհետև ես մեկա ճշտելու եմ, ուղղակի հետո կարա մի քիչ ավելի վատ լինի քո համար։ Լսի քեզ ինչ եմ ասում, ես շատ եմ քո կողմից վիրավորանքներ ու ստորացումներ կուլտվել, էլ չեմ պատրաստում, եթե ուզում ես փաստի առաջ ինձ կանգնեցնել, խնդրեմ, երեխաներից կվերցնեմ ու մեր երեսը էլ երբեք չես տեսնի։
բայց հաստատ էլ չեմ հանդուրժելու այս պահվածքդ։ Ես փաստորեն սենց, հա՞։ Լավ, Նաստյա։ Անասուն ես բեկի մոտ քեզ այդքան պաշտպանեցի։ Պաշտպանել ես, որովհետև ես եմ քո տղեն, իսկ բեկը տանտեր մեկն է։ Լսի, ինչ եմ ասում քեզ։ Բեկը կյանքում իմ հանդեպ տես պոդլիկ այլ չեր անի։ Ես ոչ մի բան չեմ անել։ Արել ես։ Ինձ հասցրել են։ Ու այն հարիֆի լուսամուտից ընկնելով դու քեզ չմաքրիր։ Դու գիտես որ համար ինչ։ Սարսափելի բանա, որ իրա տղեն սենց անասուն է։ Որ քրոջը կարա գողանա ու հորած շանտաժ անի։ Հա, արել եմ։ Ես եմ արել։ Ու եթե քո համար աննասում եմ, կարաս հենց ստեղ էլ գլխիցս թողես։